Եթե դա իրոք այդպես դուրս եկավ, ուզիտան իմացավ այդ մասին, Լիպոյին տանիքը կքայքարի վերջ։ Այդ դրա համար եմ ասում էլի, որ Զիտան պետք չի որ գա Լիպոյին այս վիճակում տենա։ Ու Լիպոն այսօր հաստատ ցենց հարբելա, որ ռիսկ անի այդ ամենը Զիտային պատմի։ Բայց մայն չէ կանել ու քույրի ջան։ Այ շատ գիտեմ, որ քեզ ասեմ այ արմի։ Ես կարծում եմ, որ հազիվ հասպրծել ենք այս բոլոր խնդիրներից, որ Զիտան ու Լիպոն վերջապես համատեղ կյանքով կարող են հանգիստ ապրել ու նաց ոչ մի տան չի սպառնի։ Բայց պարզվում է, որ իսկ այս ժամանակ մենք խաբել ենք ինքներս մեզ։ Հիմա այդ աղջիկերը կսկսի տղից շատ աժանել։ Չէ, մամ, հետ արկիննենա, որ այսքան ժամանակ Երանես ամեն ինչը Լիպոյից գաղտնի ապա է։ Չի ուզեցե որ Լիպոն իմանա։ Ու ես համոզված եմ, որ այս անգամ վտանգ չկա։ Իրան Լիպոյից ոչ բան այս անգամ չի ուզի։ Ես հասկացա դու ինչ ես ակնարկում, Կնյաժան, ես հասկացա, դու ուզում ես, որ մենք մեզ դնենք կաղամբի գլխի տեղ, հա, իբր ոչինչ չենք հասկանում, ոչինչ չենք լսում, ոչինչ չենք լսել, դու դա ես ուզում։ Հա, հետ եմ ուզում, բայ ինչ ես առաջարկում, գնանք ես ամեն ինչը Զիտային պատմենք, հա։ Բայ իհարկե, բայ իհարկե, պետք է գնալ Լիպոն Զիտային այդ ամենը պատմի, թող Լիպոս անկեղծորեն այդ ամեն ինչը խոստովանի։ Իմ Զիտան այդ ամեն ինչը լսելով կընդունի կհասկանա այդ անկեղծ խոստովանությունը։ Եվ հետո վերջիվերջո Զիտան այդ երեխի մասին ախտե շուտ կիմանա էլի։ Հա դե որ դու չգնաս, ասես չի իմանա։ Հա, ախբախ լակոտ, բավականա ձեր արածները իմ վրա բարդեք, ավազակ շավորդ նար։ Հանգստացի բայ գժվա։ Մի հատ լռեք երկուսըդ էլ, հա։ Մենք հիմա ոչ մի բան չենք կարող որոշել։ Որովհետև Լիպոն էս վիճակում է, թող մի հատ զարդնի խելքի գա, որը ժամանակ իմանանք իրոք այդպես է թե չէ։ Բայց միչև էդ Զիտան էս վիճակում նրան չպիտի տեսնի։ Ես իհարկե էս որոշման հետ համաձայն չեմ, բայց կանեմ այնպես, ինչպես դու ես ուզում, որ հետո չասեք, թե քերին ամեն ինչ փչացված, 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 փչացված։ Գնա։ Լիպոն ինչ էր ասում, էդ երեխեն աղջիկը թե տղա։ Տղայա, անունն էլ Ալենա, բայց ժողովուրդ մենք չենք կարող Լիպոյին ստեղ պահենք, կարող է մի երկու ժամ քնի ես մարդը, մենք ինչքան կարանք Զիտային պահենք, որ չգաս դե։ Ճիշտ ես ասում, գինես, Կնյաժան, էսի շատ լուրջ հարց ա, եկեք Լիպոյին վերցնենք, տանենք սրճարան, թե այդ պարկի քնի, մեկ ինչ լրջանա, բայց ինչպես տանենք Լիպոյին, որ Զիտան չտեսնի, Լիպոն ու ասեղ չի դնեք դրպաններս տանենք, էդ ասված կլնի։ Այդ հարցում մամա մեզ կոգնի։ Մամ էլ ուղիրը ճան։ Ուրի ձև չկա, մամ ճան, հելն մեզ Զիտայի մոտ, զբաղասնում ես իրա, մի քիչ խոսասնում ես, բար մենք էդ ընտասկում ես ու քերին Լիպոյին տանում ենք, եթե կարան տանել ներ, կասե ինքը կաներ։ Կնյաս, կարան էլ գիտի այդ մասին։ Դե մի թեթև գիտի։ Լավ, եկեք ժամանակ չկորցնենք, մամ, ուրեմն դու հելնում ես վերև, ես գնում եմ ավտուն եմ բերում, իսկ դու քեր, մինչեր չիմանաս, որ ես են դուրը չես բացում։ Բա նշանաբան ա։ Ինչ նշանաբան։ Բա նշանաբան պետք ասես, որ դուրը բացած չէ։ Այ խփո։ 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 Լավ, չմորանամ, խփո։ Խփո։ Բա դուրը խփո։ Իր, դեռ չես հանգստացել։ Չէ, մամ, լողակի շատ սխալ արեցիր, որ ասեցիր այդ մասին Լիպոյին։ Դու իմ ամբողջ առածը ջուրը գցեցիր։ Ես համոզված եմ, որ ճիշտ եմ արել։ Լիպարիտ այդ երեխայի հայրն ու նա պետք է իմանա դրա մասին։ Իսկ նրա կինը։ Ինչ նրա կինը։ Դու նրանց վախենում ես։ Չէ, մամա, չեմ վախենում, ուղղակի երբ վերջին անգամ նրա կնոջ հետ խոսեցի, նա խնդրեց, որ ես ճշմարտությունն ասե երեխայի մասին։ Դե, ես էլ ստեցի, ասեցի, որ չի հաջողվել երեխային պահել։ Երբ որ նա իմանա այս ամենի մասին, նա ինձ կմեղադրի իր անձնական բոլոր դժբախտությունների մեջ։ Ես դա թույլ չեմ տա։ Իսկ ինչ պիտի անես, մամա,
դու ուղղակի չգիտես, թե ինչերի է ընդունակ վիրավորված կնոջ ինքնասիրությունը։ Զիտան մեր ամբողջ կյանքը կաշմարի կվերացի։ Թել չեմ խոսում նրա հարազատների, Լիպոյի մամայի մասին, որոնք բոլորն ինձ կմեղադրեն։ Իր, դու հանցանք չես գործել, հասկացիր վերջապես, դու ընդամենը լույս աշխարհ ես բերել քո երեխային, իսկ դրա համար մարդու չեն մեղադրում, առավել ևս, որ դու Լիպարիտից ոչ մի պահանջ չունես։ Մամի, ես դրա մասին չեմ խոսում, եթե Զիտան իմացավ, ես համոզված եմ, որ նա հաջորդ օրը կբաժանվի, ու ում պիտի մեղադրեն, դե իհարկե ինձ պիտի մեղադրեն, որովհետև ամբողջ հիմնական պատճառը ես եմ հանդիսացել։ Ես քեզ խոստանում եմ, որ կպաշտպանեմ քեզ թե Լիպարիտից ու թե նրա կնոջից, եթե հարկ լինի։ Մամա, ես մի անգամ անցել եմ այդ ճանապարհը, ու ես չեմ ուզում նորից երկրորդ անգամ անցնել։ Մամա, գլուխս ուժեղ ցավում է, ես ուզում եմ գնամ պարկեմ։ Գնա, եղ ջան։ Մամ, գիտես ինչ էի մտածում։ Ինչ? Իհարկե չգիտեմ, արժի ասել թե չէ, ես որոշել եմ ես ամենի մասին պապային պատմեմ, որն է ինձ օգնի։ Չհասկացա, դու ուզում ես դիմել մի մարդու, որին բոլորովին չես ճանաչում ու 20 տարուց ավել չես տեսել, որ նա օգնի քեզ։ Մամ, ինքը իմ հայրն է ու պարտավոր է ինձ օգնելու, ու առավել ևս, որ նա ինձ առաջարկել է այդ մասին, ինքն է ասել։ Ու ինչ է ասել, հետաքրքիր է։ Ինչ է ասել, ասել է, երբ որ հարկ լինի, նա պատրաստ է ինձ օգնելու ամեն ինչում, ոչինչ չխնայելով։ Նման բան չի կարելի անել, Յուր, դու այդ մարդուն բոլորովին չես ճանաչում, նա պրոբլեմները լուծելու իր եղանակներն ունի, որոնց մասին դու գաղափար անգամ չունես։ Մամա, ես երեխա չեմ, ես հիմա հասկանում եմ, որ նա բարեգործությամբ չի զբաղվում, ու նա միակ մարդն է, որ կարող է գնա ստիպի Լիպոյին, որ նա մեզ հանգիստ թողնի։ Ես ուղղակի ուրիշ լուծում չեմ գտնում հիմա։ Ես էլ եմ ուզում, որ դու քեզ ապահով զգաս քո երեխայի հետ միասին, բայց այդ հարցում քո հայրը չի կարող քեզ օգնել, հասկացիր, նա հանցագործ է, իսկ հանցագործները իրենց յուրովի մտածելակերպն ունեն։ Մամ, նա իմ հայրն է։ Ես քեզ խորհուրդ չեմ տալիս դա անելու, քանի որ կարող է այս ամենը շատ վատ վերջանա բոլորիս համար, դեռ մի շտապի սպասիր, հասկանանք, թե ինչ կարելի է սպասել Լիպարիտից, հետո կորոշենք, թե ինչ կարելի է անել։ Պայմանավորվեցինք։ Լավ, մամ, պայմանավորվեցինք, բայց ես չեմ կարծում, որ մի օր Լիպոն ու նրա կինը գան մեր տուն սկանդալներ սարքեն, դու կարող ես հակազդել նրանց։ Կարող եմ, եթե հարկ լինի, բայց ես խնդրում եմ քեզ, առանց իմ իմացության չգնաս ու չխոսես հորդ հետ։ Լավ, մամ։ Պապային կարոտել, իսկ ինչ չասեց, երբ է գալու Երևան։ Ուդնիտ, պուսկայ ռաբոտ է, հիմա հայրիկի գործերը գնալով, ֆինանսովի գործերը գնալով առաջ են գնում, պուսկայ ռաբոտ է։ Ու գոնե լավ հանգստացար։ Ռադնայ մայ, տրի սլովը, բլեսկ, շիկ, ատպատ իշո, բեսամե, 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 Այմ այնպես, որ հաջորդ անգամ ես ու դու
Միասին ենք գնալու ու չես պոդկասթի ինչպիսի տեղեր եմ քեզ տանելու, զբոսնելու։ Ոյ, ստոպ, անակնկալ։ Քեզ համար գիտես, լիք նվերներ եմ բերել քեզ։ Ուրեմն լավ, թող մնա, հետո լավ ավելևը խոսենք։ Գնա։ Կակիտա, նվերները չես։ Կարինա։ Համոն։ Կարինա, շտոտը սլուչիլս։ Նիտ, նիտ, չէ, մամ ջան, ամեն ինչ, ամեն ինչ նորմալ է կարքինը։ Կարինա, նի վրի, ես քո աչքերի այդ տխուր արտահայտությանը շատ լավ ծանոթ եմ, Կարինա, շտո սլուչիլս, կնյազն է պատճառը։ Չէ, մամ ջան, կնյազի հետ ոչ մի պրոբլեմ չունեմ։ Անթարամա Զիտա գիտան։ Չէ, կնյազի մամայի հետ ամեն ինչ նորմալ է, Զիտա հետ էլ արդեն ամեն ինչ հարթվել է։ Ձևաչկա մայա Կարինա, նի վրի, հա։ Ես քեզ խնդրում եմ, հիմա իմ սիրտը կճաքի, ես ես խնդրում եմ, մանրակրկտորեն եմ բացատրի, ինչ է կատարվում քեզ հետ։ Մամ ջան, առանձնապես ոչ մի բան, ուղղակի մեր տանը հիմա մյատ աղջիկ ապրում, մի քանի ամիս ինքը մեր տանն է մնալու, իր ծնողները ժամանակին շատ մտերիմ են եղել մերոնց հետ, մամ այդ աղջիկը ինձ դուր չի գալիս։ Պատճառը։ Մամ ինձ թվում է այդ աղջիկը կնյազի հանդեպ բան տարբեր չի։ Ոսպատի ջան, ոսպատի, շտո։ Հա մամ ջան, ու այդ մասին ես արդեն ասել եմ մամային, Զիտային, կնյազին էլ եմ ասել։ Իսկ ինչպես բացատրեց այդ երևույթը կնյազ, ինչ եմ արձնում է, բնականաբար նրա անպատասխանատու բնավորության համաձայն, ոչ մի որոշակի պատասխան, կանեշնը։ Իրանք ժամանակին շատ մոտ են եղել, իրանք մանկության ընկերներ են, ու կնյազ այդ աղջկա չափից ավելի ուշադիր լինելու, նա այլ աչքերով է նայում, ու ես չեմ մեղադրում իրան։ Տակ, իսկ Անթարամի դիրքորոշում այդ ամենի նկատմամբ։ Մաման ինձ դեռ չի հավատում, բայց ինքը խոստացավ, որ ուշադիր կլինի, եւ եթե հանկարծ ինչ-որ բան նկատի, ապա շատ կիրթ ձևով այդ աղջկան դուրս կգրավերի մեր տանից։ Ինքը ասաց, որ իր համար շատ կարևոր է իր երեխաների, տղաների երջանկությունը, ինքը թույլ չտա, որ որևէ մեկը իր տղաների ընտանիքը քանդի։ Դաժ տակ։ Հա մամ ջան, մի խոսքով Զիտան էլ, մաման էլ իմ կողքն են։ Ռադնայա ջան, մայա, իսկ դու վստահ ես, որ այդ աղջիկը իսկապես զգացմունք ունի կնյազի հանդեպ, հմ։ Մամա, ասկում ես, ես այդ աղջկա պահվածքի մեջ ամեն օր մի այնպիսի բան եմ նկատում, որ ասկում եմ, որ ինչ-որ ես զգում եմ, երևի թե ճիշտ է, ես վստահ չեմ։ Ой, стоп. Ничего, ты же мамочку знаешь. Я разберусь. Ничего. Улем я сгарис эм дзыштун. Вах. Фюр, фюр. Я шат կտրուկ եւ կարճ կզրուցեմ այդ աղջկա հետ եւ կարծիք կկազմեմ, թե նա իրենից ինչ է ներկայացնում, օքեյ։ Կարծում եմ, որ դա լավ գաղափար չի։ Եթե շփը չմո։ Մամա, խեր առանց այն էլ այդ պատճառով տանը լարված իրավիճակա, ու քո միջամտությունը մերոնց դուր չի գա։ Թող ամեն ինչ իր հունով գնա, եթե իսկապես այդ աղջկա մեջ ինչ որ բան կա, կնյազի հանդեպ վաղ թե ուշ իհայտ կդառնա, դա ու մամի խոսքով թող ամեն ինչ իր հունով գնա։ Այն դառնա, նո, почему ты такая наивная? Միկա, թիլ մամա, ինչ ես կարշ, դա конечно կբացայտվի, կպարզի, բայց հետո ուշ կլինի։ Ինչ թե ուշ կլինի։ Слушай, родна, եթե այդ աղջիկը շատ խորամանկոր է, նպատակ է դրել կնյազին գայթակղել, ապա դա կանի շատ աննկատ, իսկ երբ դու վերջապես գլխի կընկնես, արդեն շատ ուշ կլինի, ու լյուբովի կակ ու պտաշկի կռիլը ее никак нельзя поймать, օքեյ։ Մամա, խր չէ, որ երևի թե այնպիսի մարդիկ կան, որոնք որ կոմպլեքսներ չունեն, որոնք որ իրենց մի փոքր ավելի ազատ են պահում, քան ուրիշները, մամա,
Գուցե էս էդ դեպքնա։ Դա, ես ագլասնը, ես համաձայն եմ, բայց դու չես կարող կարթալ քո դիմացինի ու մտքերը մանավան դու բացարձակապես նրան չես ճանաչում, ստոպ! Ոկայ, լատնը, դա ես վաղը գամ ձեր տում, հյուր, ես չեմ զրուցի նրա այդ պարզապես, մանրակրկտ ուրեն կզմնեմ նրանց կողքից, և հետո ես ու դու միասին կորոշենք, թե ինչ քայլեր կանենք նրա նկատմամբ, դեժը մամըչկու զնայիշ, ու բյու ի դաժը գլազը մնի մարգնում, իսկ իմա ուրեն գնում, գնում է, գնում է, նեղը տեսնելու շուտ արամերկաց, ես այնպես ոք եմ որածեմ արագացրում Արբի ջան, ես արդեն եկել, ես ցավը տանել։ Վայ, ոնց եմ կարո, դե արի մի հատ պաչեմ արա։ Այն հատ պաչելու ժամանակը, մի հատ օգնի լիպո իմ պարկեցունեն է Գնյաս, ես լիբոն որդ է ասենց լագ է։ Հետք է շիվ է ավերում, ավել ավայ մի հատ տակ բանդիր խմենք, մերսել ենք, թե կարողա քերից էլ է չայ փող ուզես։ Չէ, արբիցս փող չեմ վեգալի, ինչ կխմես արբի ջան։ Թեյ, շատ։ Ես ա սարքեմ, ես ա, հնա։ Նայ հա, լիբոյի պահով սրամոտ բան չխոսոս։ Այդ այդ ես չեն է խոհեմ, ես կասեմ, որ լիպոն են է խողունի, դրա համար խան է հան։ Համեսեք, համեսեք, տրեք ճան, եկեք։ Գալիս եմ։ Այս հետ ես անում, որ ես ոպեք մար չի գալիս։ Լավ եմ անում, որ սենց եմ անում, կնյաս։ Եգանոմ եմ անում, որ մեր գու կավեք փող աշխատենք, իշտ չեմ ասում արբի ճան։ Ոչ, մեր աճախորդները մեզ անից դաշգոտ չի պիտի գնամ։ Ախր այդ ծավը տանեմ, մտենց ասելով չէ, հլմյած տեղեղի տես, ես տաս որվա ընթացքում, ընդամենը հի չեն կարում մտնենք ներս։ Այ այդ մի բանի հետ ես համամիտ եմ, բայց ասեմ, որ ես արդեն հնարը գտել եմ ամենա հեշտ միջոցով մեր ես սրջարանը տակացնել։ Հետարկիրա, ինչ ես անելու, ոնց ենք տակացնելու։ Հայերով։ Այսիքն ոնց հայերով։ Շատ սովորական, ամբողջ աշխարում արդեն օգտագործում են այդ ձևը, ես արտասահմանում տեսել եմ, տներն են տակացնում, նմատիպի սրճարաններն են տակացնում, հեղավ։ Գնյաս ջոգում ես, որ ես քեռը տյանը լրիվ տարել է արդեն։ Արբի, ես ջոգի, ոնց պտի հայերով տակացնես, է, պտի փողոցից մի կնյատ հայ բերես, է, ենքան հոր, սենց անեն տականաս է։ Շատ խնդալու է, հա աղպախլակով, բարոս կանաս, ես երբեք այն կարծիքին չեմ եղել, որ դուք մեծ ինտելեկտի տեր մարդ եք, բայց որ այդ կան աղմախը կետ չգինայի։ Սիր գայս երը, ասմ աստեմ դի բերեմ հայերով տակցնեմ, անգրագետնը մենք ենք, հա։ Անգրագետեք, բայն չեք, ես նկատի չունեմ հայեր ասելով մեր ազգին, մեր ժողովրդին, այդի գազատակացուցիչ հա։ Գազատակացուցիչ։ Այո, ամբողջ աշխարում արդեն հայտնի բան հայատի։ Բամի այդ հայերին որ դուց պտի ճարենք, արբի։ Վերջին ախանութից կգնանք, կվերցնենք, կբերենք, կտեղադրենք։ Ա, լավ, ջոգի, կետանք տեղում այդ հայերին կդենանք։
Պարոն Սկանաս, հիմա չգիտեմ ինչպես ասեմ, ես իհարկե դժբախտաբար լսեցի, որ դու և տիկին Ռոզան որոշել եք այլևս չամուսնանալ իրար հետ, այո այդ այդպես ա։ Չէ, դե, ոնց ասեմ, ոչ թե որոշել ենք չամուսնանանք, ուղղակի այդ Զիդան այնքան վզեց բշտեց մորը, որ այդ խեղճկենի գայ մարդ հրաժարվավ այդ մտքից։ Պաստորան ձեզի ստիպել են, այո։ Հա էլի, Արբիջան, ստիպել են, բայց ես համոզված եմ, որ Ռոզան ինձ մինչև հիմա սիրում ա։ Հենա, կնյածս ընդ է ներգայ ա եղել, կար այդ ամեն ինչը հաստատի։ Այս, ոչ բանը չեմ հաստատում, Ռոզացյան իրա կամքով ա, հրաժարվել լավ ա արել, կեր ես թեման պակված ա։ Լավ, պակեցիք ես թեման։ Կնյաս, ես արդեն պաստորեն Արբիներ եք, ադ ձեզանը վարել։ Ինձ ոչ մեկը իրանով չի արել, պարոն Սկանաս, եղավ, եթե դուք սիրեիք տիկին Ռոզային, անպայման կամուստանայիք, եթե չէ կամուստանում, ուրեմը ձեր մեջ իսկական սեր չի եղել։ Չէ, Արբի, մեր մեջ նենց սեր ա եղել, որ ասկի Ռոմեոն ու Ջուլիետը իրար հետ ինձ չեն սիրել։ Բայց Արբի, ես քեզ ինչ չէի սպասում, որ դու կընգնես ծրանչ ջրերը։ Հերիկա ջուր ծեցա, գիտեք, պարոն Սկանաս, հիմա ինձ ներկայացրեք այն ֆինանսական հաշվետվությունը, որ դուք վարել եք իմ բացակայության ժամանակ, տվեք այդ փաստաթուղթը։ Փաստաթուղթ չկա, Արբի։ Յա, այդ սա հաշվարկները իմ գլխի մեջ ա, ստե։ Ես չի ասում, ո՞նց գլխի մեջ։ Հենց դենց, իմ գլուխը կամպյուտեր է, կամպյուտեր։ Հա, կամպյուտեր ա, պրոստը պրոցեսորը խպած ա։ Լավ էլի, Կնյաշ ջան, արդեն ուրիշ բաներ ես խոսում, այ բալամ, դու ավելի լավ ա քերու դասա այդ թաքնված տեսախցիկների մասին, որ դրել ես, որ ինձ նկարես։ Դու լավ եմ արել, քերին էլ այդ մասին գիտի։ Այո, եվ ես ողջունում եմ Կնյազիս այդ քայլը, եղավ, ես հետի ասել եմ ինքը արել ա, անվտանգությունից դուրս գալով։ Չէ, Արբի, էդի ինքը արել ա, որ ինձ հետևի։ Պարոն Սկանաս, արդեն ջուր եք ծեցում, գիտեք, մե հատ ձեր այդ կոմպյուտեր գլխի միջի եղածը թղթի վրա գրեք, որ ես տաստեմ։ Որ բանա, որ ասեմ, չի լինի։ Չէ, չի լինի, գնավոր պետք է ներկայացնեք։ Այս շիշմարդը, ասեի բրձնեի էլի։ Оставайся здесь. В случае чего ты знаешь, что делать. Хорошо. Հարցերը կարգավորված ա, կարակ հանգիստ շունչ կաշել։ Լուրջ ես ասում, հովո։ Նոր տղեկը զանգիր Մասկվայից, գնացը գեներալին գտերեն, ստիպել են, որ զանգի ադբոյ դա դերսում։ Այդ ցավը տանեմ, աղբեր ջան։ Աղբեր ջան, որ ասում է ամեն ինչ լավ արնելու, բայց սրանով ամեն ինչ չի վերջացել։ Ինչ ա պետք, ասա դու մենակ։ Ես չեմ ուզում, որ դերսուն Հայաստանից գնա, նման անասունները ապրելու իրավունք չունեն։ Ինձ ասեցին, որ մի ժամից դերսուն իրա բրիգադով թռնում Հայաստանից։ Ձեր սաղ տղեկին հավաքեք, գնացեք, ճամպ եմ փակեք։ Ես այդ տղերքին հանձնանեմ Սաղանեն, ով ջան։
Կոկոր ջան, ես ուզում եմ, որ դու մեր անձամբ զբաղվեք այդ հարցով։ Այդ իմ համար շատ կարևոր պահը։ Աչքը ցավը տանեմ, առունս Գոկոր չլինի, եթե դերսուն ստանից թռնի։ Գնացինք մեր։ Գնացինք։ Ո՞վ մարդ պետքի թողնեք մոտը։ Չէ, հիմա ինձ վտանգ չի սպառնում, դուք տղեք իմ բոլորին տարեք, հիմա նրանք ձեզ ավելի պետք կգան։ Լավ։ Տեք հաջորդ սերիայում։ Գեներալի որտեղ իսկ դեք։ Ինչ։ Ինչ ասիս դիկո։ Այս ինչ անիր, հովը դու իմ գլխին։